Այսօր լրատվականը շարունակում է իր աշխատանքն ուղիղ եթերում, բարև ձեզ, նորությունները նախակիրճ։ Հրադադարի խախտում Ղարաբաղի ադրբեջանական սահմանին մահացու վիրավորում ստացած զինծառայողը Շիրակի մարզի Շիրակ գյուղից է։ Փոփոխության կենթարկվի արդյոք ապրիլի 2-ին նշանակված խորհրդարանական ընտրությունների օրը քննարկում ազգային ժողովում։ Արևիկում վաղաժամկետ ընտրություններ են, գյուղապետի աթոռի համար 3 թեկնածու է առաջադրվել։ Ժողովրդական երկիտոն Սև Բերդամրոցում, Գյումրու ժողգործիքների նվագախումն ու մայրաքաղաքից ժամանած երաժիշտները հանդես են եկել համերգային ծրագրով։ Նախ սահմանի մասին, գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի երաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 20 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 220 գրակոց պաշտպանության բանակի առաջապազորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողություններին։ Փետրվարի 6-ին ժամը 11-ի սահմաններում պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում մահացու վիրավորում է ստացել պաշտպանության բանակի զինծառայող 1997 թվականին ծնված Գոր Համազասպի Գարեգինյանը։ Զինծառայողը Շիրակի մարզի Շիրակ գյուղից է, արդեն 1 տարի ծառայում էր բանակում։ Ընտանիքն այժմ Ռուսաստանի Դաշնությունում է գտնվում։ Շիրակի համայնքապետ Խորեն Հարությունյանը մեզ հետ հեռախոսազրույցում նշել է, որ տղան ընտանիքի ավակն էր, իրենից փոքր 2 եղբայր ունի։ Հերն ու մերնը Էրդման չապաս եղբայրների հետ դուրսն են։ Հայաստանում չեն։ Հոր եղբայրներն են այստեղ։ Ես եմ բանակ տարել։ Ես եմ մեքենայով տարել երեխուն բանակ։ Ահա։ Շատ խելոք, 10 ավանդել երեխեն, 10-ից հետո այլ են բանը շատ խելոք լավ երեխայր։ Քանի ամիսի արդեն ծառայում էր։ Մի տարի։ Գիտեմ, ես մինչև բոլորին տեղաց բայ, ասեցի, որ ծնողներին տեղաց բայեք, մենք էլ մեր հարցերով զբաղվենք, էլ իրանք չունե, որ մարդիկ են լնայինք, իշտ են ենք, որ գործը, որ դեղից սկսել, որ դեղից տերճապն են։ Մարզվե դարանն է, ես մարզվե դիմոն։ Ինգը տեղա փոխեն, երևի իրիգունը, Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում զոհված ինձարայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Կարեն Կարապետյանը արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Դավիթ Տոնոյանին։ Կառավարության ղեկավարը շնորհավորել է պարոն Տոնոյանին նոր պաշտոնում նշանակվելու առիթով, շնորհակալություն հայտնել Հայկարան Մխիթարյանին։ Արտակարգ իրավիճակների նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի պարտականությունները կատարելու, նախարարության աշխատանքները կանոնակարգելու և կառավարելու համար։ Հիշեցնենք, որ Դավիթ Տոնոյանը 2010 թվականից զբաղեցնում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալությունը։ Կալի պաշտոնը։ Վարչապետ Կարեն Կարապետյանի որոշմամբ Աշոտ Մարգարյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնականի պաշտոնից իր դիմումի համաձայն, մեկ այլ որոշմամբ Աշոտ Մարգարյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ։ Իսկ ազգային ժողովի 5-րդ գումարման 11-րդ նստաշրջանը մեկնարկել է փետրվարի 6-ից 9-ի ազգային ժողովի քարորյա նիստերի օրակարգի մասին որոշման նախագծում ընդգրկվել են 155 հարց, 33 միջազգային պայմանագիր։ Ազգային ժողովի առաջիկա քարորյա նիստերի օրակարգի որոշման նախագծում ընդգրկվել են 136 հարց, 32 միջազգային պայմանագիր։ Մեկնարկեց 5-րդ գումարման ազգային ժողովի վերջին 11-րդ նստաշրջանի աշխատանքը։ Պատգամավորները խորհրդան են եկել նախընտրական տրամադրություններով։ Ազգային ժողովի ընտրություններն ապրիլի 2-ին նշանակելու հրամանագրի սահմանադրականությունը վիճարկելու համար հակ խմբակցությունը դիմելու է սահմանադրական դատարան։ Դիմումը պատրաստ է, անհրաժեշտ է 27 պատգամավորի ստորագրություն։ Խնդրում ենք բոլորին նպաստել այդ անհրաժեշտ թվով ստորագրությունների հավաքմանը։
Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել Հայաստանի Հանրապետության նախագահի հայտարարությունը այն մասին, որ քաղաքական ուժերի, բոլոր քաղաքական ուժերի պատրաստականության դեպքում մենք եւս պատրաստ ենք վերանայել այս ամսաթվի ընտրությունների օրվա ամսաթվի խնդիրը։ Ապրիլի 2-ը սկսոր չէ, եթե ուզում ենք մեր հերոսների հիշատակը վառ պահել, հենց այդ օրը պետք է արդար ու թափանցիկ ընտրություններ անցկացնենք, ասում է Ռուբիկ Հակոբյանը։ Ես պետք է առաջարկեմ որպես մեխանիզմ, որ բոլոր այն քաղաքական ուժերը եւ դաշինքները, կուսակցությունները, ովքեր պետք է մասնակցեն ընտրություններին, միասին ստորագրեն մեմորանդում, որտեղ կլինի նաեւ անշուշտ օրվա խորհրդանիշը, որ մենք այո գտնում ենք, որ պետությունը պետք է դուրս գա այս շրջագծից ընտրությունները կեղծելու, եւ մենք միասին պետք է գնանք արդար ընտրությունների։ Համաձայն եմ Ռուբիկ Հակոբյանի հետ, ստորագրենք բոլոր քաղաքական ուժերով մեմորանդում, արդար ընտրությունը կլինի ամենամեծ հարգանքը երեխաների հիշատակ։ Ապրիլի 2-ը մեր հայ զինվորի սխրանքի եւ հաղթանակի օրն է, եւ մենք պիտի կարողանանք մեր զոհերի հիշատակը ոգե կոչելով հանդերձ, նրանց հիշատակը պահելով հանդերձ գնանք առաջ։ Եվ ընդհանրապես հայտարարագրերից հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության պետական պաշտոնյաները հայտարարագրում են միայն այն եկամուտները կամ գույքը կամ դրանց մի մասը, որ գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հետևաբար այն ենթադրյալ գույքը, որ գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, ասենք օֆշորային գոտիներում, շվեցարական բանկերում, Եվրոպայում, Ամերիկայում, Ռուսաստանում, հայտարարագրման այս մեխանիզմից դուրս է մնում։ Կարելի է նորից այս նախընտրական ինչ-որ առաջարկություն համարել, մենք չենք ուզում ձևական որևէ բնույթի հետևից ընկնենք, եւ իրոք այս բարելավումների արդյունքում մենք սա կթողնենք, խորհուրդ եմ տալի, որ թողնենք հաջորդ ազգային ժողովին, որպեսզի նորից անդրադառնանք այս թեմային։ Հայաստանի Հանրապետական խմբակցությունը դեմ է նման ձևական երևույթներին, եւ մենք դեմ ենք քվեարկել։ Լևոն Տեր-Պետրոսյանը մնացած մեր կուսակցության բոլոր այն անդամները, ովքեր իշխանության են եղել, բոլորս առաջինն ենք շահագրգռված։ Այդ նախաձեռնությունը հենց այդ 91 թվականից ուսումնասիրի բոլոր հանգամանքները։ Մենք հանգիստ ենք, պատրաստ ենք անցնել այդ թեստը։ Իշխանության մեջ եղել են մարդիկ, եւ ես հպարտ եմ, որ ընդամենը մի քանի հոգի այդպիսի մարդ կա, որոնք աշխատել են, որոնք եղել են, ասենք, շուկայական տեսության իդեոլոգները, արել են կացութաձևային հեղափոխություն երկրում եւ մնացել են ազնիվ։ Ինչն է խանգարում, ինչն է կաշկանդում պարզել ճշմարտությունը, կպարզի, որ բոլորի հարստացումը եղել է բաց հարապես հալալ քրտինքի արդյունքում, հանձնաժողովը կարձանագրի, որ Հայաստանում կա այսքան տոննա հալալ քրտինքով հարստացած մուլտի միլիարդեր։ ՀԱԿ-ը ԱԺ ընտրություններին կմասնակցի դաշինքով, իսկ ցուցակը կգլխավորի Լևոն Տեր-Պետրոսյանը, ՀԱԿ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Մենք մասնակցում ենք դաշինքով, կոնգրես եւ ՀԺԿ դաշինքով, մեր հնամենի հավատարիմ կուսակցության հետ, ՀԺԿ-ի հետ, մենք կգնանք միասնական պայքարի ՀԺԿ-ի հետ միասին։ Մենք դրա մասին հայտարարել ենք մեր կուսակցության համագումարում, եւ այստեղ մեխը, առանցքը, հիմքը ոչ թե մեխանիկական միացումներն են, այլ մեր քաղաքական ծրագիրը։ Մեր քաղաքական ծրագիրը շատ հստակ է եւ հրապարակել ենք մենք դրա մասին, դա խաղաղության ծրագիրն է, եւ այն համարձակ խոսք է, այն արդեն հայտարարված ծրագիրը, եւ եթե կլինեն, որոնք կմիանան, դրան ինչի՞ չէ, որովհետեւ այստեղ խնդիրը շատ ավելի մեծ է, շատ ավելի կարևոր, շատ ավելի ակտուալ, քան այն ծրագրերը, որ ներկայացնելու են կուսակցությունները։
Մինչև փետրվարի 16-ին կուսակցությունները չներկայացնեն իրենց ցուցակները, այդ մասին խոսելն անիմաստ է, լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է ՀՀԿ-ական պատգամավոր Սուրքիաս Ավետիսյանը։ Խոսելով դաշինքների մասին, պատգամավորը նշել է, որ դրանք կազմվում են չունենալով ընդհանուր գաղափար։ Ուրեմն այսօր վերջնական երբ որ կուսակցությունները մինչև 16-ը ներկայացնեն ցուցակները, նոր կարող ենք ասել ամեն ինչ ստակ եւ պարզ է, հետո նոր կարող ենք խոսել ցուցակների հետ կապված։ Գյումրիում նորմալ է, տարբեր մարտիկ, տարբեր հանդիպումներ, տարբեր քաղաքական ուժեր, հնչեցնում են տարբեր բարձիկներ եւ կարծում եմ, որ դա նորմալ է, նախընտրական ակտիվությունը եւ ելեմ ասում, ճիշտ է սպասել ցուցակները հրաբարագրվել, նոր արդեն կարելի եւ վերլուծություններ անել եւ խոսել ցանկացումների մասին։ Ուրեմն, այսպես ասեմ, մինչեւ վերջնական դաշինքները չձևավորվեն եւ հայտ չներկայացնեն, սխալ կլինի ելեմ ասում ցանկացումներ անելու, հետո պետք է հասկանանք դաշինքները ինչ հենքի վրա են ձևավորվում, որովհետեւ ցավոք սրտի ես տեսնում եմ, որ դաշինքների մեծ մասը ձևավորում են ոչ թե ընտանուր գաղապարներ ունենալու հենքի վրա, այլ ավելի շատ տարբեր գաղապարախոսություն ունեցող մարդիկ հանկարծ մի դաշինքի մեջ են հայտնվում։ Ապրիլին կայանալիք խորհրդարանական ընտրություններին ընդառաջ պատգամավորի հավանական թեկնածուները սկսել են բավականին ակտիվություն ցուցաբերել։ Սրան զուգահեռ հստակ չէ ընտրությունների օրը։ Հաշվի առնելով, թե ապրիլի 2-ը ինչ նշանակություն ունի մեզ հայերիս համար, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի նախաձեռնությամբ ստեղծվել է փորձագիտական խումբ ընտրությունների օրը հետաձգելու նպատակով։ Վարկանիշային ցուցակներում թեկնածուների նախնական դասակարգում եւ դաշինքների կազմում ապրիլին կայանալիք առաջիկա համապետական ընտրություններին ընդառաջ քաղաքական գարունը նախատեսված ժամանակից շուտ է եկել։ Քաղաքագետ Գագիկ Համբարյանն է նկատում, որ քաղաքական ուժերը ցանկանում են իրենց թեկնածուների շարքում առավել բարձր վարկանիշ ունեցողներին ընդգրկել։ Բոլոր քաղաքական կուսակցությունները ամեն ինչ անելու են, որպեսզի հնարավորինս բավական ներգրավված լինեն իրենց ցուցակներով մեր մարզում եւ գնալու է ինքնըստինքյան նաեւ բավական սուր պայքար։ Նոր ընտրակարգ օրենսգրքի նոր պահանջներով առաջին անգամ խորհրդարանական ընտրությունների գնալն ըստ քաղաքագետի ավելացնում է մրցակիցների թիվը։ Գագիկ Համբարյանն ասում է, որ նույն կուսակցության վարկանիշային ցուցակում տեղ գտած թեկնածուները հնարավոր է պայքար ծավալեն միմյանց դեմ ընտրողի քվեն ստանալու նպատակով։ Շիրակի մարզի պարագայում, եթե հանրապետական կուսակցություններ ներգրավված է 15 թեկնածուներով, ինքնըստինքյան չի կարելի չդիդարգել այն խնդիրը, որ նույն հանրապետական կուսակցության ցուցակում ընդգրկված անձանց միջև կլինեն ինչ-որ թե տրոհումներ եւ ինչ-որ թե հարցերի պարզաբանումներ։ Քաղաքական ուժերի հավանական թեկնածուների ակտիվությանը զուգահեռ առաջիկա ազգային ժողովի ընտրությունների նկատմամբ անտարբերություն են դրսևորում գյումրեցիները։ Այսօր լրատվականի կողմից անցկացված հարցախույզի արդյունքում պարզ դարձավ, որ գյումրեցիներից շատերը բարեկեցիկ ապրելու հույսեր չեն կապում ապագայում ձևավորվող խորհրդարանի հետ։ Լավ հույսեր չկան, քանի գնում վատանում է վիճակը։ Ժողովուրդը ընդհանրապես հիասթափված էր, չեք պատկերացնում, աշխատող չաշխատող։ Նույն տարել են, դարձրու աշ, դարձրու ծախ, չի փոխենք իրաձևը, ինձ ձևի գուզես դարձրու։ Ընդհանրապես չգիտեի, հենց նոր ձեզանից իմ ացավ ընտրությունը։ Ինչ փոփոխության մասին է խոսքը, ինչ հույսի մասին է խոսքը, եթե մենակ ինձ չայի մասին են մտածում, անձնական չայի։ Բոլորը գցակտեն օրի դատորին Տիրանան, բայց դիք չէ իրականություն, ճիշտ է դիք չէ։ Մեջ պես ժողովրդի մասին ոչ ոք չի մտածի։ Խորհրդարանական հերթական ընտրություններն ըստ ցամանադրության պահանջի կայանալու է 2017 թվականի ապրիլի 2-ին։ Այսօրը զուգադիպում է 2016 թվականի ապրիլյան քարոյա պատերազմի տարելիցի հետ։ Որոշ քաղաքական ուժեր եւ հասարակական գործիչներ այդ օր ընտրությունների նշանակումը համարում են անընդունելի։ Գյումրիում եւս համակարծիք են, որ համապետական ընտրությունների նախապես նշանակված օրը փոփոխվի։ Որ մենք հաղթող ազգ ենք, ու այդ օրը կրնանք ընտրություններ կատարենք։ Երկրաշարն եմ մեր մոտ նեղավ, այդքան զոհ ունեցանք եփ համարեցին սկոր, որ հանեցին, չէ, այդ էլ անտեսվավ գնաց, մոռացվավ։ Չաջելի չէ, ապրիլյան պատերազմից հետո մարդիկ ինչ որտեղ չեն կողմնորոշում, թե ինչ անեն, շատ դժվար վիճակ է։ Հեչ ընտրությունները հաջելի չէ այդ ժամանակ։ Փոխելու ավել լուսյուստին, լավ ու ուշ օրը միանեք։ Պատերազմի օրով ինչ ընտրություն։ Առանց այն էլ էս փուռում Հայաստանը խեղճ հայելները գնացին կոդորվան։ Ինչ ուզում են, այն էլ անում են։ Մենք ոչ մի բան չենք կարողանել, մեր կարծիքն էլ
Երևի թե ոչ մի բան չի փոխի։ Ապրիլի 2-ին մենք ունեցել ենք 100 զոհեր Կարճատև պատերազմի ժամանակ, որը տեղի ունեցավ անցյալ տարի, այսինքն 2016 թվականին, եւ ես համոզված եմ, որ այդ օրը ամբողջ ազգը կսկա իր կորուստը։ Վերջերս Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն իր ելույթներից մեկում անդրադառնալով հասարակական այն կարծիքին, որ անթույլատրելի է ապրիլյան քարոզիայի ընթացքում ընկած հերոսների հիշատակման օրն անցկացնել ընտրություններ, ասել է. Դեմ չէ, մի 4-5 օրով ավելի ուշ տեղափոխել ընտրությունների օրը, բայց մի փոքր էլ սպասենք, երբ որ հայտնի կդառնան ընտրությունների բոլոր մասնակիցները եւ մենք կարողանանք գալ նրանց հետ համաձայնության, բոլորի հետ առանց բացառության, ես կարծում եմ, մեզ ոչինչ չի խանգարի, եթե մենք ընդամենը մի քանի օրով հետաձգենք ընտրությունները։ Փոփոխության կենթարկվի արդյոք ընտրությունների կանխավ սահմանված օրը, թե ոչ, ցույց կտա ապագան։ Ցայք հեռուստաընկերություն այսօր։ Փետրվարի 12-ին Արևիկում տեղի կունենան թիմ ընտրություններ, արևիկցիները կմասնակցեն համայնքի ղեկավարի ընտրությանը, այն հերթականներից չէ, այլ վաղաժամկետ։ Անցած տարվա սեպտեմբերին գործող գյուղապետ Գարեգին Ստեփանյանը հիվանդության պատճառով մահացավ։ Գյուղապետի աթոռի համար 3 թեկնածու է առաջադրվել՝ Վարդգես Մելքոնյանը, Դավիթ Թումիկյանն ու Համլետ Հարությունյանը։ Բարև ձեզ։ Արևիկի մշակույթի տան դիմաց գրեթե միշտ մարդաշատ է։ Հենց այստեղ են մեկտեղվում օրվա անցուդարձն ու նորությունները։ Հիմա օրակարգի գլխավոր թեման գյուղապետի ընտրություններն են։ Արևիկի կառավարման ղեկը ստանձնելու ցանկություն հայտնել է 3 թեկնածու, 3-ն էլ Արևիկի հող ու ջրի ծնունդ։ Գյուղացիներն հիմա մտածում են, ում օգտին ձայն տալ հուսախապ չլինելու համար։ Բոլորս էլ կերազան ճանաչում ենք, շատ լավ ճանաչում ենք բոլոր 3 թեկնածուներին։ Եվ համարում ենք արժանի, իսկ այդ 3-ից 1-ը առավել արժանի է։ Որ նոր լավ է, նորը կնա։ Եթե ասենք, հեգուզ ազգից է նորին, բան գյուղի համար ի՞նչ բան չնա, ինչի՞ն։ Ո՞վ էլ կա իրան սեղանին, նստին իրան է, կուտե ու կերտա։ Էդ օրից մեզի ոչ, պլյուս է, ոչ է մինուս է։ Մենք մեր տանջանքով, մենք մեր չարչարանքով ապրող մարդիկ ենք։ Դրսից կհայտայտենք, բերենք մեր երեխանցը կպահենք, դա չէ։ Շատ էտ ես խոսամ, դեղ կրնա բան, մեկը լսեն, հա, չէ, իշկանը լսեն մեկ է, ստիս մտավ, ընդիս դուս կուկա։ Համայնքում խնդիրները շատ են, արևիկցիները դրանք թվարկում են մեկ առ մեկ, ասում են հարկավոր է մշակույթի տունը վերականգնել, ճանապարհները նորոգել, լուսավորության կետերն ավելացնել, բայց ամենից շատ ու առավել կարևոր գյուղին մանկապարտեզի շենքի կառուցումն են համարում։ Տարիներ շարունակ մանկապարտեզը քայքայվի, ոդի վրա կայնած մարդուն իշխորտանեն սա բանեն, առողջ մարդուն։ Խնդրե մանկապարտեզ, առաջնահերթ մանկապարտեզ սարքեն։ Պետական կարգի աշխատողները, որ գալիս են պաշտոնի, ամենից առաջ պետք է բերեն և ոչ թե տանեն։ Իրենց լուման պետք է ներս դնեն, այսինքն կաղապարական։ Թեկնածուներից Դավիթ Թումիկյանը գյուղը ղեկավարել է 10 տարի, 2000-ից 2010 թվականներին։ 3 անգամ առաջադրվել էր, 3 անգամ էլ գյուղի կառավարման ղեկը Թումիկյանին էր վստահվել։ Հաջողության անիվը, սակայն, դրանից հետո շրջվեց, 2 անգամ առաջադրվեց, բայց արևիկցին վստահության քվեն մյուս թեկնածուին տվեց։ Չնեղվեց, վերադարձավ ֆերմերային գործունեությանը։ Այս տարիների ընթացքում հասկացավ, թե ինչու այն ժամանակ ձախողեց։ Վերջի տարիների ընթացքում շատ երկար հիվանդություններ ունեցա, մեկ չեմ ավելի շատ բացակայություններ ունեի աշխատանքի ընթացքում, որը դե ես մեղքի բաժին չունեի հիվանդություններին պատճառը։ Հետո երևի գիտեք ինչ է, կա պակ ու կա ժամանակ, որ մարդիկ փոփոխություն գուզեին։ 2 անգամ դրել եմ, 2 անգամ պարտվել եմ, այդ պարտությունը ինձ համար եղել է տղամարդկային, ինչ ենք։ Ես զանգել եմ, զանգով շնորհավորել եմ։ Գյուղի անելիքներն ու խնդիրներն անգիր գիտի, երբ առիթը գալիս է, այդ մասին բարձրաձայնում է։ Բանն այն է, որ գյուղում քարոզարշավ որպես այդպիսին չկա, բոլորն իրար տեսու ծանոթ են։ Խոստումներ տալու եւ ծրագրերը ներկայացնելու համար ընտրված հատուկ հարթակներ չկա։ Շատ դեպքերում հնարավոր է, ասենք, մարդը ինչ-որ մետեղը միջոցառում է, կազմակերպել է միջոցառում, այդ միջոցառման ընթացքում հարցեր պատասխաններ նմանվենք քարոզարշավ, էլի։ Կարևոր գործոններից մեկն է, բայց որս է միակ
care vor araci paimanei de ori mezați din în asnă ori îndrăve, să amă zancem. Imna ca nu te sac meș, chiu meș ne jovuște, șăpu mășade, te cozna gam pe rumov. Te hosna chele, maști canțe, maști canțe. Te sne ca me cum ți-e ventra madevați. Întațchiți, a, întațchiți, în ți-e ventra madevați. Maști că gnaien, Վարդգես Մելքոնյանը 7 տարի համայնքի ղեկավարի տեղակալն է։ Անցած տարվա սեպտեմբերին, երբ հիվանդության պատճառով գյուղապետը մահացավ, գյուղի ղեկավարումը մինչև ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումը իրեն անցավ։ Ինչ անել, որտեղից սկսել։ Անելիքները ուրվագծել է, ճիշտ այնպես, ինչպես 2006-ին, երբ առաջին անգամ առաջադրվեց, միայն թե այն ժամանակ ձայները չբավարարեցին։ Իսկ թե ինչպիսի պայքար է սպասվում հիմա գյուղապետի աթոռը զբաղեցնելու համար։ Մելքոնյանը այն թեժ չի որակում։ Միջին չափի պայքար շատ թեժ չէ, բայց կերն է պայքար բնականաբար, քանի որ երեք տեխնազի առաջադրվել, էլիսի ամեկ իրա շրջապատն ունի։ Առաջադրվել են, մնացածն է կախված է մեր ազգաբնակությունից, իրանց վստահության քվեն, վստահեցին տվեցին, շարունակեմ գաշխատել։ Մյուսին տվին, թե մյուսը շարունակե։ Թեկնածուներից երրորդը Համլետ Հարությունյանը գյուղում չէր, մեզ հետ հեռախոսազրույցի ժամանակ հնարավոր հանդիպումից հրաժարվեց։ Ով կընտրվի Արևիկցին, ում կվստահի առաջիկա 5 տարվա համար գյուղի ղեկավարումը, պարզ կդառնա այս կիրակի։ Թեկնածուներից ամեն մեկը ձայների իր հաշվարկն ունի, բոլորն էլ իրենց շանսերը բարձր են գնահատում, բայց աթոռին հասնել միայն մեկին է հաջողվելու։ Անի Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Շարունակում ենք թողարկումը։ Աֆղանստանի և Պակիստանի սահմանին գտնվող գյուղերում 117 մարդ է մահացել 3 օր տեղացած առանձնահատուկ հաջորդած ձնահյուսքերի հետևանքով։ Ձյան տակ դեռևս մարդիկ կան, նրանց փորձում են դուրս բերել փրկարարները։ Աղբյուրը մանրամասնում է, որ զոհերի մեծ մասը 106 հոգի գրանցվել է Աֆղանստանում, հայտնի է, որ նրանք հիմնականում կանայք և երեխաներ են։ Զոհերի մեծ թիվը պայմանավորված է այն փաստով, որ ձնահյուսքը տեղի ունեցել գիշերը, երբ գյուղերի բնակիչները քնած են եղել։ Ըստ օտարերութաբանների եղանակն այս տեղանքում կշարունակի անբարենպաստ մնալ մինչև ուրբաթ։ Բարձրաստիճան պաշտոնյաների խոսքերով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմն ուսումնասիրում է Ռուսաստանի և Իրանի միջև ռազմական դիվանագիտական դաշինքին միջամտելու հնարավորությունը, վերջ դնելու համար սիրական հակամարտությանը և վերակազմակերպելու համար իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դեմ պայքարը։ Այդ մասին գրում է The Wall Street Journal-ը։ Պաշտոնյանները նաև նշում են, որ այդ ռազմավարությունն ուղղված է Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորելու Թրամփի հակասական խոստումների համաձայն, ինչպես նաև մերձավոր արևելքում Իրանի ռազմական ներկայությանը մարտահրավեր նետելուն։ Եթե կասեպ, որ կարելի է խրել Ռուսաստանի և Իրանի միջև, ապա անհրաժեշտ է ուսումնասիրել այդ հնարավորությունը, հայտարել է պաշտոնյաներից մեկը։ Թերթն ընդգծում է, որ Ռուսաստանն այս պահին չի դիտարկվում որպես Միացյալ Նահանգների գոյությանը պոտենցիալ վտանգի աղբյուր։ Անկասկած Ռուսաստանի և Իրանի միջև մեծ անդունդ կա, սակայն անորոշ է մնում, թե ինչ կարող է պահանջել Ռուսաստանն Իրանի հետ դաշինքի թուլացման դիմաց, ասել է եվրոպացի պաշտոնյաններից մեկը, որը վերջին շաբաթների ընթացքում մասնակցել է այդ հարցի վերաբերյալ Սպիտակ տանն անցկացված խորհրդակցություններին։ Իսկ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը դարձել է քրիստոնյա դեմոկրատական միություն և քրիստոնյա սոցիալական միություն կուսակցություններից, Գերմանիայի վարչապետի պաշտոնի պաշտոնական թեկնածուն հայտնում է Reuters գործակալությունը։ Այդ կերպ Մերկելը դարձել է Գերմանիայի իշխող կոալիցիայից կանցլերի ընդհանուր թեկնածուն։ Քրիստոնյա սոցիալական միության նախագահ Բավարիայի վարչապետ Հորս Զեեհոֆերը և գործող կանցլերը երկու շաբթի կներկայացնեն համատեղ նախընտրական ռազմավարությունը։ Գերմանիայի Բունդեսթագի ընտրությունները կկայանան 2017-ի սեպտեմբերին։ Դրանից հետո երկրում կձևավորվի նոր կառավարություն և կընտրվի Գերմանիայի կանցլեր։ Տեղափոխվեն Գյումրի ժողովրդական երգի տոն Սևբերդ ամրոցում։ Գյումրու ժողովրդիկների նվագախումբն ու Մարը քաղաքից ժամանած երաժիշտները հանդես են եկել համերգային ծրագրով։ Սոցիալապես անապահով ընտանիքների տարեց անդամները հնարավորություն են ունեցել վայելելու բարեգործական համերգը։ Միջոցառման իրականացման նախաձեռնությունը Բալասանյան ընտանիք հիմնադրամի խորհրդի նախագահ Խաչատուր Բալասանյանինն է։ Մեծերի հետ դեպի ակունքներ, այս անգամ Սևբերդը հյուրընկալեց գյումրեցի տարեցներին։ Բարեգործական համերգի նախաձեռնությունը Բալասանյան ընտանիք հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Խաչատուր Բալասանյանինն է։ Նպատակն էլ տարեցներին գեղեցիկ տպավորություններ ու անմոռանալի հուշեր պարգևելը։ Ունենալու ենք 3 համերգ, մասնակցելու են մոտ 4800 հոգի,
նախադեպը չունեցող միջոցառում է, կարծում եմ, խորագիրն է մեծերի հետ դեպի ակունքներ, սա մի փոքր ուշադրություն է մեր մեծերին, մեր ծնողներին և ինչու ոչ յոգուտ մշակութային կյանքի զարգացման։ Բեմում Գյումրու ժողգործիքների նվագախումբն է, երաժիշտները ժամանել են մայրաքաղաքից, նրանց ընտրությունն էլ պատահական չի եղել, գյումրեցի տարեցների համար ելույթ են ունենում նրանց սիրելի երգիչ երգչուհիները. Մրո, Լեյլա Սարիբեկյան, Գուրգեն Դաբաղյան, Վարդան Բադալյան, Հայկուհի Բաբախանյան, Համլետ Գևորքյան, ժողովրդական երգիչները մշտապես վայելում են գյումրեցի հանդիսատեսի սերն ու հարգանքը։ Հրավիրված արվեստագետները ժողովրդական երգի ասպարեզում կայացած մարդիկ են և համերգները կանցնեն բարձր տրամադրությամբ և բոլոր ներկա գտնվողները իրենց հետ լավ հուշեր կտանեն այս օրվանից։ Կազմակերպիչների ջանքերն արդարացված են, հանդիսատեսը տպավորված է, երկրաշարժից հետո սոցիալական ծանր պայմանների պատճառով շատերը չեն մասնակցել այս օրինակ միջոցառումների, իսկ այսօրը առիթ դարձավ, որ տարեցները մի կողմ թողնեն իրենց հոգսերը, մտածմունքներն ու վայելեն ժողովրդական երգի առաջամարտիկների կատարումները։ Ես այս պահին հուզմունք եմ զգում, որ Գյումրիում տեղի ունենում այսպիսի համերգներ և Երևանի ժամանել են մեր հայ երկիշներ, երկչուհիներ և շատ ուրախ եմ։ Սպասում եմ զգում, վաղուց չեմ համերգի մասնակցել, ժողովրդական համերգի։ Բնականաբար գովելի է այն փաստը, որ նման երկիշներ հրավիրվել են և մեր գյումրեցի հասարակությունը ևս կարող է ունկնդրել այդ երկիչներին։ Հաջելի կազմակերպություն է, շատ հաջիկով մասնակցում ենք, շատ սիրում ենք երկիշներին բոլորին։ Ինձ հրավիրեցին մեծ հաճույքով, մանավանդ այս ամրոցնել, ուզում էի տեսնել և համերգը երկուսը միասին ինձ բավականություն պատճառ եկել եմ, հուսով եմ, որ լավ բավականություն կստանամ։ Հրավիրատոմսը ստացել ենք հոգաբաշտուների խորհրդի նախակա Բալասանյան ընտանիքից, շատ շնորհակալություն հրավերժքի համար։ Առաջի անգամ եմ լինում այս ամրոցում, շատ մեծ հետաքրքրությամբ։ Երկրաշարժից հետո մեր ժողովուրդը շատ ունի կարիք այս ամենի ջին, համանավանդ մեր Գյումրվա ժողովուրդը տառապանքների քաղաք եղել ու հաղթահարող ժողովուրդ ենք մենք, պետք է նման միջոցառումներ ու շնորհակալենք, որ ես երկրաշարժից հետո ուրսեմ առաջի անգամ այստեղ եկել եմ։ Ուրախ պարային կատարումներից մինչև հայրենասիրական դրամատիկ երգեր։ Երաժիշտներն ամեն անգամ Գյումրի այցելելիս պատրաստվում են առավել մեծ պատասխանատվությամբ։ Մի քիչ ավելի տխուր էր երկրաշարժից հետո Գյումրին, իսկ հիմա արդեն ցանկացած լավ համեր Գյումրիում կայացած է։ Զգում եմ, որ ժողովուրդը տրամադրված է։ Այսօր դահլիճում լինելու են շատ կարիքավոր տարեց մարդիկ, որ շատ հուզիչ է և շատ ողջունելի է, որովհետև այդ մարդիկ ամեն անգամ չէ, որ հնարավորություն ունենում նման համերգներին ներկա գտնվել։ Գյումրին շատ լավ են վերաբերվում, իսկ Գյումրիի հանդիսատեսին շատ պատասխանատու ձևով, որովհետև Գյումրիի հանդիսատեսը, մենք երգիչներս գիտենք, որ շատ հասկացող հանդիսատես է, իրանց խաբել չի լինում, հատկապես երբ խոսքը վերաբերում է ժողովրդական երաժշտությանը, Գյումրիում հասկանում են մարդիկ ու գնահատում են ըստ որակի։ Կարծում եմ կլինի դա շարունակական, հնարավորություն կունենան առանց վճարի, առանց որևէ դրան ծախսելու, իրենք էլ ըմբոշխնեն այդ երգերը, այդ ստեղծագործությունները, որոնք որ գրված են մեր ամբողջ ժողովրդի համար։ Միջոցառումն ունկնդրելու հնարավորություն ունեցան նաև հեռուստադիտողները, համերգն ուղիղ եթերում ապահովել էր ցայգ մարզային հեռուստաընկերությունը, բարեգործական համերգների շարքն այսքանով չի սահմանափակվի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Օրվա լրահոսն այսպիսին էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարի տեսություն։